îți amintea nu-l fac. Ai, eu îți amintea Antonia Artă. Այս նվերով նաև ուզում եք ցուցակ, որ դուք իր աջակիցն եք, այո, քաղաքացիական պայմանագրի պսակության։ Աջակից լինելս իմ կոլոնից էլ է Երևում, ես առաջին օրվանից իր աջակիցն եմ, մենք բոլորս, մեծ մասը մեր ազգի, շատ սիրում ենք իրեն, թե որպես մարդ, թե որպես մեր առաջնորդ, ու նաև ինչու՞ չէ, ուզում ենք ինքն էլ իմանա, որ մենք բոլորս իրան այդքան սիրում ենք։ Իսկ այստեղ սպասում եք միայն իրեն, նաև իր ընտանիքին, մինչև ամենափոքրիկ անդամը։ Սպասելու եք այստեղ, անձամբ փորձեք հանդիպել։ Ուսամ, կուզենամ փոխանցել։